Yasmina Reza, Çarakuşak Barçunkner. Ağustos'u verç, sarer, anzrevum e. Tertüm e Mehmet Sezari girke, որի վրա Gabriel'in աշխատում e. Amarva verçin Gabriel'in եկել e Շվեյցարիա, մի քանի օր մեզ հետ անցկացնի. Gabriel'e 60 տարեկան e. Նա աշնանային թատերաշրջանի համար մի ներկայացում է պատրաստում, հիմնված Մ.Ս. Սեզարի տեքստերի վրա։ Նա նստած է բրիջի սեղանի շուրջ ու գրում է, լուրջ, կենտրոնացած։ Որոշակի տարիքից հետո տղամարդիկ անտարբեր են եղանակի նկատմամբ, որ շարժում է նախանձս։ Նա ինձանից թույլտվություն է խնդրում իր մորը զանգելու համար, որը Փարիզի կլինիկաներից մեկում է։ Մինչ նա խոսում է նրա հետ, ես շարունակում եմ թերթել Մ.Ս. Սեզարին։ Անվերջ ճանապարհ, որ ամբողջ արագությամբ սլանում է վերև, դեպի Չարագուշակ Բարձունքները, հետո հանկարծ ընկալվում տների ճահճի մեջ։ Չարագուշակ Բարձունքները, ինչ կարող է ավելի տխուր լինել այդ բարձունքները, որ Չարագուշակ են։ Այդպես չի լինում։ Լսում եմ, ինչպես է Գաբրիելը մոր հետ խոսում։ Լսիր, մամ, կարծում եմ վաղը չէ մի սորը այդտեղ կլինեմ քեզ գրկելու համար։ Ինչ եղանակի Փարիզում։ Դու հիանալի ես խոսում ֆրանսերեն։ Ասում եմ, ֆրանսերենդ հիանալի է։ Համբուրիր նրան իմ փոխարեն։ Նա կարկամում է։ Նա իր հիվանդապահի Տատյանայի հետ է։ Ասում եմ, համբուրիր նրան իմ փոխարեն ու գուշակիր ինչ է նա պատասխանում։ Ես ուրիշ բաներ ունեմ անելու։ Մենք ծիծաղում ենք։ Ծիծաղում ենք ամբողջ սրտով ու Գաբրիելն ասում է, ավելացնում. Նրա մեջ կյանք կա դեռ։ Çarabuşak.